Փաշինյանը հունիսի 7-ին նորից կստանա ժողովրդի քվեն, երբ իրեն չընտրող հարյուրավոր հազարավոր քաղաքացիների չի կարա անվանում է շուն ու շանգյալ։ Հա, չի կարա։ Չի կարա։ Ինչու՞։ Ժողովուրդը չի թողնի այս անգամ որ անցնի։ Կամ որ ստից էլ անցավ, ժողովուրդը բունտ է բարձրացնելու։ Բոլորս կլնենք ոտի։ Շատ աննորմալ է, շուն ու շանգյալը ինքն է, որ այս ժողովրդին չանվանի, մեկ, երկրորդը, ես չեմ կարծում, որ նա այսօրվա նման մեծամասնություն կկազմի։ Առաջ շուն ու շանգյալ է հենց ինքն։ Պրյամո դեմն էլ կարամ ասել։ Կարամ հետը նստեմ հարցազրույցի էլ, ասեմ ինչի համար եմ ասում։ Ոչ, այդ շուն դա այնպես լավ սազական չի։ Երկրի ղեկավարը պետք է մնա ղեկավար։ Այդ որ մի պետության ղեկավարն ա իրան թույլ տվել տենց բաներ։ Ոչ մեկը, բացի իրանից։ Ոչ, չի ընտրվի։ Ինչու՞։ Ինչու՞, ոչ, քանի որ ինքը շատ խոստումներ ա տվել, չի արել դրան պատճառը։ Ինչ ասեմ, արդեն ասված է էլի, շուն ու շանգյալ, եթե մնացածը շուն ու շանգյալ է, բա ինքն ով է։